Կոլոսացիս թղթի մեջ գրված էր, որ Քրիստոսի մեջ է բնակվում աստվածության բոլոր լեցունությունը, եւ դուք էլ անով լեցված եք։ Այս համարը, որ գրված է, պատճառը նաեւ որ գնոստիկները կային այն ժամանակ, այսինքն ովքեր Հիսուսը Քրիստոսից բաժանում էին, խաչի վրա մեռնող Հիսուսն էր, Քրիստոսը չէր, ովքեր իմաստություն էին փնտրում, հրեշտակների պաշտամունք էին փնտրում եւ այլը, դրանց հանդիմանելու կամ խրատելու համար եկեղեցին, որ այդ տեսակները սուտ մարդիկ են, սուտ վարդապետներ են, աղանդ են նույնիսկ, ուշադրություն չդարձնեք, ապա Քրիստոս ինքը Աստված էր եւ նրա մեջ էր բնակվում աստվածության բոլոր լեցունությունը։ Այս համարը շատ ընդարձակ համար է, այսինքն շատ խոսալիք բաներ ունի այս համարը, նյութը շատ նույնիսկ կարող ենք ասենք բարդ է, որովհետեւ առաքյալն ասում է, եւ դուք էլ անով լեցված եք, գիտեք, որ Աստված շատ ծրագրեր ունի, հիմա մեր փրկությունը, ասենք Աստծո ծրագիրն է, սատանային վախճանը Աստծո ծրագիրն է, երկրի վրա կատարվող դեպքերը, ասենք հազարամյան նեղության շրջանը, հազարամյան Աստծո ծրագիրն է, որ մենք գիտենք, բայց հետագայում, որ պետք է մտնենք նոր երկինք, նոր երկիր ու հավիտենությունը, այնտեղ էլ Աստված ծրագրեր ունի, այնտեղ էլ գործեր կա, այնտեղ ոչ միայն անորոշ մի վիճակ պետք է լինի, այնտեղ էլ Աստված մեր կարիք ունի, մենք էլ մեր Աստծո կարիք ունենք, այնտեղ էլ գործեր պետք է արվի, եւ Աստված ուրեմն այդ լեցունությունը հավատացյալից, այսինքն հոգի ծնվածի մեջ պետք է որ գար, պետք է լիներ, չէր կարող տարբեր մեկը լինել, չէր կարող։ Մենք մի բան ենք տեսնում ավետարանից, շատ հետաքրքիր է, որ բոլոր Աստծո արած գործերը, ինչ որ անում էր Քրիստոս Հիսուսի ձեռքով, ամբողջանում է Աստծո մեջ, պարփակվում է Աստծո մեջ, Աստված ամեն բան հավաքում է իր մեջ եւ իր մեջ ամբողջանում է ամեն բան, ամեն բան, մեր փրկությունը, մեր կյանքը, ամեն բան կախված է Քրիստոսից, որ Քրիստոսի ձեռքով Աստծո մեջ ամբողջացավ, ինչպես օրինակ ասենք Ադամը, մեղք Ադամի մեջ պարփակվեց ու բռնվեց Ադամը, եւ Ադամը մից ծնվածներս մեղավոր ծնվեցինք, մեղավոր ծնվեցինք, եւ չոյս չունենք, չոյս էլ չունենք, մարդը ինչքան ուզում է իրան արդարացնի, ինչ ուզում է անի, ոնց ուզում է անի, մեղավոր է ծնվել, բնության մեղավոր ենք, եւ մենք տեսնում ենք, որ ամբողջ մարդկությունը այս դիզիզով վարակված է, մարդու մեջ է բնակվում մեղքը, մահը, մարդու մեջ է, արկա է, մարդը մեռնում է, որտեղ մեղք կա մարդու մեջ, եւ մարդու մեջ է բնակվում ամեն մեղքերը, հանցանքներ, ինչ որ Ադամն ուներ, եւ մենք Քրիստոսով հիմա այսօր վերեստին ծնունդ ունենք, եւ ինչ որ Հիսուս ուներ իր մեջ, մեր մեջ բերեց, եւ մենք նույնացանք, մեկացանք, եւ նույնիսկ մենք համարցակվում ենք այդ բառնել, խոսնել, օգտագործենք, որ մեզ Աստված աստվածության կանչեց, աստվածության կանչեց, եւ ուրիշ կերպ չէր կարող լինել, Աստծո գործը երբեք թերի չի եղել, ինչ որ արել է ամբողջացել է, լիուլի, Աստված ամեն գործի մեջ իր լեցունությունը բերել է, եւ տեսնում ենք, որ այս փրկագործությունն էլ ի վերջո ավարտվում է ամեն բան Քրիստոսի ձեռքով Աստծո մեջ։ Հիմա տեզերքի մեջ բաներ կան, որոնք որ բնակվում են, պետք է ազատվի Աստված, եւ Աստված ազատելու է սատանան դևերը, նրանց հրեշտակները, այդ մթնոլորտը, այդ վայրն էլ պետք է ազատվի, եւ տեսնում ենք, որ մահն էլ, գերեզմանն էլ, ամեն բան պետք է ազատվի, օրինակ մի համար կա գրված, Կորինթացի թղթի մեջ է գրված, 15-րդ գլուխն է, եթե ես կարդամ ձեզի, տեսեք ինչ է ասում Պողոս առաքյալը այնտեղ, մեզ շատ հայտնի համար է, ծանոթ համար է, եւ գրված է 25-ից 28 համարների մեջ, ես ձեզ կարդամ, ասում է, որ
Վասնզյան պետք է թակավորը մինչե բոլոր թշնամիները իր ոտքերին տակ դնե։ Վերջին թշնամին, որ պիտի խափանվի, մահն է, Վասնզի գիրքը կսե ամեն բան անոր ոտքերին տակ հնազանդեց ուզ։ Երբ կսե, թե ամեն բան հնազանդած է, հայտնի կլա, թե բացի անկե, որ բոլոր իրեն հնազանդեցեց հոր մասինը։ Ու երբ բոլոր անոր հնազանդ լան, այն ատեն, որդին ինքնալ պիտի հնազանդի անոր, որ իրեն հնազանդրեցեց ամենքը, որպեսի Աստված լա ամեն բանի մեջ։ Աստված լինի ամեն բանի մեջ։ Ուրեմն Աստված պետք է լինի ամեն բանի մեջ։ Եվ որ մենք նայում ենք քրիստոնեությունը կամ վերեստին ծնունդը կամ շնորհքը, այնքան հեռու է աշխարհի վրա եղած այս կրոնքներից, նույնիսկ բերելու, համեմատելու, վիճաբանելու ամոթ է, որ բերենք ասենք համեմատենք Իսլամը կամ հինդուիզմը կամ բուդդիզմը, ամոթ է լավ, որ մենք համեմատենք։ Քրիստոնեությունը նախ կրոնք չի, Աստծո կյանքն է, կյանք է, վեհ մի բան է, սա մեկ անգամ Աստված արեց ամբողջ տիեզերքի մեջ, երկրի վրա մարդու համար իր որդի ձեռքով, մեկ չանս ունեցավ մարդը երկրի վրա փրկության, եւ այդ եղավ, եւ Աստված մարդուն այդ կոչումին, այդ ամեն ինչին արժանացրեց, Աստված մարդու մեջ ու մարդը Աստծո մեջ ամբողջացավ, կատարյալ եղավ մարդը, մարդը Աստծո սրբությանը հաղորդ եղավ, փառքին հաղորդ եղավ, Աստված Աստվածային լեցունությունը մարդու մեջ, մեր սատանան այս բաները գիտի, տեսնում է, թե ինչ է կատարվում, բայց այրվում է, բայց վառվում է, բայց ուրիշ ճանապարհ չունի, եւ մարդը արժանացավ այդ ամենամեծ կոչումին։ Եվ մարդիկ կան, որոնք վախենում են կամ ասում են, պետք է զգուշ լինենք այս բառերը օգտագործելուց, որ մենք էլ անով լեցված ենք, աստվածային բանով լեցված ենք, այդ դուք ձեզի աստված ասում եք, մենք չենք ասում, դա Սուրբ գիրքն է ասում, մենք տեսնում ենք մեր կյանքի վերջը, վախճանը Աստծո մեջ, ամեն բանի մեջ Աստված պետք է լինի, Քրիստոսով ամբողջանում է, վերջանում է, ավարտվում է։ Եվ ոչ թե սա գաղափար է, նաև վարդապետություն է, սա ճշմարտություն է, որ Աստված մեզ սովորեցնում է։ Եվ եթե Աստվածային լեցունությունը չլինի, Աստված չի կարող մարդկանց մեջ, մարդկանց հետ գործել։ Եթե Աստծո բնությունը, Աստծո հոգին, Աստծո խորհուրդները, իմաստությունը, եւ շատ օրինակներ կա, որ ես կբերեմ, չկա մարդու մեջ, մարդ եւ Աստված հարաբերությունը չի կարող կատարյալ լինել։ Չի կարող, մարդուն Աստված չի կարող գործածել, եթե նա չունենա Աստծո միտքը, հոգին, իմաստությունը, խոսքը, կամքը, եւ Աստված մարդու հետ այդպես սկսեց աշխատել, եւ ոչ միայն նոր ուխտի մեջ, հին ուխտի մեջ էլ, եւ Աստված տվեց այդ բաները իր ծառաներին, որի միջոցով կարողացավ, ասենք, Իսրայել ժողովրդին առաջնորդել, Աստված թակավորեց Իսրայել ժողովրդի վրա, Աստված խոսեցավ այդ ժողովրդին պատերազմները եւ այլ, եւ Աստված այդպես էլ գործում, նույնն էլ հիմա է, եւ մենք օրինակ ասենք Պողոս առաքյալը, Պետրոս առաքյալը, Հովհան առաքյալը, շատ մարդիկ, ովքեր որ լեցված էին Աստվածային շնորհքով, Աստծո խոսքով, լեցված էին իմաստությամբ ու գիտությամբ եւ գործազվում էին Աստծո գործերի եւ ծրագրերի համար։ Եվ դա շատ կարեւոր է, որտեւ տեսեք, եղբայրներ, քուրեր, փրկությունը տարբեր մի բան է, բայց փրկված մարդը, որ լեցված է Աստծով, տարբեր մի բան է, դա կապ չունի մեր փրկության հետ, հասկանում եք, մարդ կարող է փրկվել, հավատքով կփրկվես, հավատքով մարդը կարդարանա, կփրկվի, բայց արդյոք բոլորն են, որ կարողանում են խառնվել Աստծո գործերի մեջ, պետք է լեցունությունը մեզ, այսինքն մենք պետք է, որ ավետարանով լեցվենք, որտեղ սատանան էլ է լեցնում այս աշխարհի մեջ, օրինակ տեսեք մարդիկ ինչքան լեցված են ծրագրերով, տարբեր գործերով, մարդկանց առջև ծրագիր կա, մարդիկ պայքարում են, մարդիկ աշխատում են, ուրախանում են, այս բոլորը իրենց մեջ եղած լեցունությունն է, որով սատանան կարողանում է քաշել իրենց այն բանին, ինչ որ նրանց մեջ դրել է, ինչ որ սերմանել է մարդկանց մեջ կյանքի ծրագիր է դրել։ Աստված էլ մեր մեջ հավիտենական ծրագիր է դրել, հավիտենական խորհուրդներ է դրել, Աստված մեր հոգի աչքը լուսավորել է, որպեսզի մենք գիտնանք, թե ինչ է անոր մեզ կանչելու հույսը, ինչի համար են կանչված մենք, ինչ է այդ հույսը, ինչ ուրախություն կա, ինչ ծրագիր, ինչ նպատակով ենք մենք կանչված, մենք ոչ միայն փրկվեցինք ու սպասենք, տեսնենք, թե Աստված հետո ինչ պիտի անի,
ոնց պիտի անի, երբ պիտի գա, ապա մենք Աստծո ծրագրի մեջ մասնակից ենք, գործակից ենք մենք, եւ այդ գործակցության ու մասնակցության համար Աստված իր լեցունությունը մեր մեջ է ուզում բերել, որպեսզի մենք հաստատ լինենք մեր քայլերի մեջ, որ Աստված մեզ գործածում է այս Աստծո ծրագիրը։ Այսօր եթե մենք ասում ենք Հիսուսի գալուստը կամ այս վարդապետությունը կամ խոսում ենք շնորհքի վրայով, հաստատելով, որ սա կատարյալ է այս շնորհքը փրկությունը, ինչի վրա ենք վստահ, գաղափարի, թե այն, որ մեր մեջ բերել է, հաստատել է, ուրեմն Աստված մեր մեջ բերել է, հաստատել է հոգի ձեռքով, վստահ լինելով սա փոխանցում ենք ուրիշներին, որ այսպես է Աստծո գործը, ծրագիրը, կամ հազարամյա թագավորությունը, որ մեր ուրախությունն է, որ պիտի գա։ Եվ այս բանը շատ կարևոր է, շատ կարևոր է մեզ համար։ Մենք ինչ ենք տեսնում, տեսնում ենք, որ Սատանան ինքը, Սատանան ինքն էլ այս աշխարը, չէ, ասում է, չար աշխարի մեջ է, ու աշխարն էլ չարի մեջ է, ուրեմն Սատանան էլ է լեցնում է մարդկանց, և մարդկանց կյանքը նպատակներով լեցված է, ժամանակ չկա մտածելու, այսինքն չի էլ կարող մտածել խեղճ մարդը հավիտենական կյանքի մասին, ինչպես կարող է մտածել, երբ որ իր մեջ լեցված է։ Օրինակ մի մարդ, մի արեստավարժ, արեստագետ, ասենք նկարիչը, որ ինքը նկար է ուզում նկարել, ինքը ինչ որ պետք է նկարի, իր մեջ է։ Իր մեջ է։ Օրինակ թատերագետները, ովքեր որ թատրոն են ստեղծում, ինքը արդեն այդ բեմի վրա ինչ որ պետք է կատարվի, իր մեջ է, եւ ինքը գործնականի է բերում այդ ամեն ինչը։ Գործնականի է բերում, ասելով, որ այսպես պետք է լինի։ Ինքը իր մեջ ունի արդեն, նկարիչը իր մեջ ունի արդեն պատկերը, ինչ պիտի պատկերի, ինչ պետք է անի, ձեռքը նրա գործածում է իր մեջ եղած պատկերը արտահայտելու, արտաբերելու թղթի վրա։ Նկարիչը այսպես չի երստում ու կսում ձեռքը, ինչ դուս եկավ, չէ, ինքը գիտի, ինչ պետք է անի։ Քրիստոնյան իր մեջ ունի Աստծո գործերն ու Աստծո ծրագրերը, որ երկրի վրա ի հայտ պիտի բերի, պիտի խոսա, պիտի վկայի, որ սա է Աստծո ծրագրերը։ Մենք ունենք արդեն, մենք ոչ թե որ այնպես Եհովայի վկարերի նման այստեղ այնտեղ բարադի գնում ենք, ամբաղ զամբաղ բաներ ենք խոսում, առանց հասկանալու, առանց Աստծո հոգին ունենալու, առանց Աստծո ծրագիրը իմանալու, առանց Աստծո այդ փող գործակցության մեջ մտնելու։ Մենք գիտենք, թե Աստված ինչ է ուզում այսօր, և Աստված իր խորհուրդներն ու իմաստությունը մեր մեջ բերելով, իր ծրագիրն է մեր մեջ բերում, և այդ ծրագիրը արտահայտվում ենք, մենք խոսում ենք, օրինակ մենք վկայում ենք մարդկանց, չէ, ասելով, որ հավատք ունես, ամեն բանի վախճանը մոտեցել է, հավատա, որ փրկվես, գերեզմանի մասին, դժողքի, Սատանայի մասին, մենք այս ամեն ինչը արտահայտում ենք, արտաբերում ենք, մարդկանց ենք տալիս։ Եվ առաքյալ այդպես է ասում, ասում է, երբ որ ես գամ, ձեզի չէ Հռոմեացին, ավետարանի լեցուն, օրդությունով պետք գամ ու պետք է դադարկվեմ ձեզի, ձեզ բան ունեմ բերելու, բան ունեմ ասելու, բան ունեմ տալու եղբայրներ, քույրեր, այդպես է ասում։ Տեսեք, Կողոսացիս թղթի մեջ շատ հետաքրքիր է, Կողոսացիս թղթի մեջ 4 հատ համար, առաջի գրով 12 համար ասում է, գոհանալով հոր Աստուծմե, որ մեզ լույսի մեջ բնակող սուրբերի վիճակի մասնակից լինելու արժանացրեց։ Գոհանալով հոր Աստուծմե, որ մեզ սուրբերի վիճակին, որ մեզ լույսերի մեջ բնակվող, ուրեմն լույսերի մեջ բնակվողներ կան, սուրբերի վիճակի մասնակից լինելու արժանացրեց մեզի։ Ինչպես արեց, որ մեզ ազատեց խավարի իշխանությունից ու սիրելի որդու թագավորությանը փոխադրեց, որով մենք փրկություն ունենք իր արյան արյունով, այսինքն մեղքի թողությունը, որ այն երևոտ Աստծո պատկերն է բոլոր ստեղծվածներով անդրանիկը, 19 համարը, Վասնզի հայրը հաճեցավ, որ աստվածության բոլոր լեցունությունը անոր մեջ բնակվի, 9 համարը, Վասնզի մարմնապես անոր մեջ կբնակվի աստվածության բոլոր լեցունությունը, և դուք էլ անով լեցված եք, որ գլուխն է բոլոր իշխանության ու պետության։ 3-րդ գլուխ 16 համարի մեջ է գրում Պողոս Առաքյալը, և այսպես է ասում է, որ Քրիստոսի խոսքը ձեր մեջ բնակի առատապես ամեն իմաստությունով, իրարու սովորացնելով, խրատելով, սաղմոսներով, օրդություններով ու հոգևոր երգերով ձեր սրտերի մեջ շնորհքով Աստված օրդնելու։
Քրիստոսի խոսքը թող ձեր մեջ բնակվի։ Ինչի՞, ինչ կարևոր մի բան, այո, եթե չբնակվի Քրիստոսի խոսքը մեր մեջ, մենք Աստծո գործերի ծրագրից գաղափար չենք ունենա։ Չենք ունենա։ Այդ դրա համար եք ասում, չէ՞, որ ասենք ավետարանը ոչ միայն մեր Աստծո խոսքն է, ոչ միայն Աստծո կամքն է, որ գրված է, ապա ավետարանը նաև մեր լեցունությունն է, որ մեզ գլեցնի ավետարան, ավետարանը լեցնելու զորություն, կարողություն ունի մարդու մեջ, երբ որ մեր միտքը, մեր սիրտը դադարք է, երբ որ մենք նեղն ենք, երբ որ մենք փորձությունների մեջ ենք, ինչ կարող է հաղթահարել Աստծո խոսքը, Աստծո խոսքը, Քրիստոսի խոսքը ձեր մեջ բնակվի, ասում են հառաքյալը։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ Աստված, ինչպես ասեցի, մասնավոր մարդկանց էլ էր այն ժամանակ հինուխտի մեջ կանչում, և ես ձեզ օրինակ տամ, օրինակի համար Հեսուն ու Քաղեբը և Իսրայելի ժողովուրդը, որ կային այն ժամանակ, որոնք եկան հասան Քանանու երկրի սահմանին, և պրոբլեմ սկսվեց այդտեղ։ Պրոբլեմ սկսվեց, խոսակցությունը սկսվեց, բանը հասավ նրան, որ Հեսուն, Քաղեբը դուրս եկան և երես բերես սկսեցին այս մարդկանց հետ վիճաբանություն անել։ Ինչ էր խնդիրը այստեղ։ Այս ժողովրդի մի մասն ասում է, որ մենք չենք ուզում մտնենք, բայց երկու հոգի, երկու երիտասարդ պնդում են, որ պետք է մտնենք, պետք է մտնենք, որովհետև Աստված մեզ հետ է, Աստված մեզ հետ է, որովհետև այս երկուսը գրված է, որ հոգիով ու իմաստությունով լեցված էին։ Հեսուի համար գրված է, որ ինքը Աստված անոր հոգիով և իմաստությունով ու հանճարով լեցրեց, որովհետև այս մարդը հավատք ուներ, այս մարդը հավատաց Աստծո, այս մարդը Աստծո խնդրեց, որ Աստված իր մեջ բերի այդ զորությունը, կարողությունը, և ինքը հավատքով այդ բանը ընդունեց, այդ ժամանակ դեռ օրենքով չի, օրենքը չարեց այդ ամեն ինչը, ինքը այդ բանը հավատքով առավ, ժողովուրդը, որ կար այնտեղ, լեցված էր Եգիպտոսով, Եգիպտոսը քաշում է սրանց, Աստված էլ այս մարդու միջոցով Քանանն է քաշում, այս մարդը ասում է մտնենք Քանանը, ասում են չէ, այնտեղ հսկաներ կան, ասում է Հեսուն, լսեք, այդ հսկաները մեր առջև ոչինչ են, դա Աստծո կերակուրն է, Աստված կազատի մեզ նրանցից, չէ, ասում են, մենք հետ գնանք Եգիպտոս, և հիշեցին Եգիպտոսի կյանքը, ինչ հիշեցին, ասում են այնտեղ ինչ էին ուտում, միս էին ուտում, վարունգ էին ուտում, դդում էին ուտում, Պողոս Առաքյալը այդտեղից է վերցրել այն համարը, որ Փիլիպեցից երրորդ գլխի մեջ գրված է, անոնց Աստվածը իրենց որովայնն էներ ու իրենց ամոթ իրենց փառքն էր, որ միայն երկրավոր բաների մասին կմտածեն։ Միայն երկրավոր բաների մասին մտածեցին, ուտելու, ինչ պետք է ուտենք, ինչ պետք է ակնենք և այլը, այդ էր, և իրենց Աստվածը դարձավ իրենց որովայնը, ու իրենց ամոթն էր իրենց փառքը, և Աստված կոտորեց, բայց այս մարդիկ նայեցին Աստծո ու ասեցին, պետք է մտնենք մենք, պետք է մտնենք։ Եվ Աստված ինչ ասեց, ասեց նայեք, այնտեղ լեռները պղինձ, այնտեղ աղբյուրներ կան ջրի, գետեր կան ջրի, նուր ու թզենի կա, կաթ ու մեղր կա, օրհնությունով լեցված է, այնտեղ այլևս Իսրայել ժողովուրդը սոված պիտի չմնա, ամեն մարդ կուշտ պիտի լինի, ես ձեր Տեր Աստվածն եմ, այնտեղ փորված ջրորներ կան, ջուրը առատ է, ամեն ինչ առատությունով է, մտեք, այդ ձեր մարմնի ուզած է, որ ուզում եք, այդ էլ կան դեղ, այնպես շուր Աստված ասում է, քորեք եք մտեք Քանանու երկիրը, Աստված բացատրում է, թե այնտեղ ինչ կա, ինչ կա, այդտեղ ամեն ինչ կա, ասում, ամեն ինչ, ինչ որ Եգիպտոսում չկար, այստեղ կար, բայց մարդիկ ասեցին, չէ, այս մարդիկ, ովքեր որ հավատարիմ էին ու լեցված էին այս իմաստությունով ու գիտությունով, հավատքով մտան այդ երկիրը, մտան այդ երկիրը։ Ինչ եղավ այս 10 կույսերի հետ, ազազրի պատմություն են պատմում, ասում են, այսի չուներ են դրանից պարտքով ուզեց, այնը պարտքով չէր տալի տոկոսով ուզեց, քամենթերիներն ամեն հազարձևի մեկնություն կար։ Այդ մարդիկ, որոնք հելել էին Հիսուսը դիմավորելու, իրենք այդ լեցունությունով, այդ ուրախությունով, այդ հավատքով լեցված էին հոգի ձեռքով, Սուրբ Հոգի լեցունություն ունեին, հելան դիմավորելու, բայց նրանք էր, ովքեր որ դուրս էին եկել, բորբոքվել էին իրենց զգացմունքներով, եկավ հասավ միտեղ, որ սպառվեց, վերջացավ,
Եվ հետ նայեցին, ասեցին գնանք, եւ Հիսուս ասում է, ձեռքը դրեցին մաջին, հետ նայել չկա, հետ մի նայիր։ Սրանք ինչ արեցին, հետ եթան, հետ գնալ, դու որ հետ գնացիր, էլ քեզ սատանան կթոնի նորից գաս։ Կամ հետ գնացին, ինչ հույսով ես հետ գնում։ Ինչ հույսով։ Բայց մարդիկ պատրաստ էին, ճիշտ է, թմրեցին, բայց իրենց մեջ լեցուն էր, հավատք ունեին, հավատք ունեին, հավատք ունեին։ Եվ Աստված քաշեց, քաշեց նրանց, Աստված այդ հավատքը տվեց, այդ լեցունությունը բերեց, Աստվածային լեցունությունը, Քրիստոսի լեցունությունը, իմաստությունով ու գիտությունով լեցված էին, հանճար էին այս մարդիկ, որովհետև այս աշխարհի մեջ, այս տեսանելի, այս բարիքները, որ կա, որ սատանան ստեղծել է, այս աշխարհի մեջ հավատացի մի բանի, որին չէին տեսնում, աշկերով, բայց իրենց հոգի աշկը լուսավորված լինելով, իմացան, թե ինչ է իրենց կանչելու հույսը, ուրախացան ու հավատքով դիմավորեցին այս ամեն ինչը։ Տեսեք, Տեր Հիսուս Քրիստոս ոչ միայն լեցված էր, ինչպես որ Կողոսացիս թուղթն ասում, աստվածության բոլոր լեցունությունով, ապա Հովանու ավետարանը մեր Տեր Հիսուս Քրիստոսի մասին այսպես է վկայում, առաջի գլուխը 14 համարը. Բանը մարմին եղավ ու մեր մեջ բնակեցավ, եւ անոր փառքը տեսանք հորմե միածնի փառքի պես, շնորհքով ու ճշմարտությունով լեցուն. 16 համարը. Եւ անոր լեցունությունը մենք ամենքս շնորհք առինք շնորհքի տեղը, տեսնում եք, եւ անոր լեցունությունից մենք ամենքս շնորհք առանք շնորհքի տեղը, եւ Ադամի լեցունությունից մենք ամենքս մահ առանք մահվան տեղը, գերեզման առանք գերեզմանի տեղը, մեղք առանք դատապարտություն առանք, բայց Քրիստոսի լեցունությունից շնորհք առանք, շնորհք առանք, կյանք առանք, Հիսուս մեզ կյանք տվեց, շնորհք տվեց, ողորմած մեզի, Աստված մեր մեջ ծնունդ բերեց, ի՞նչ լավ բան արեց Հիսուս, ի՞նչ լավ բան արեց, ի՞նչ ուրախություն էր։ Եփեսացի սրտի մեջ է գրում, առաջի գլուխն է, եւ 23 համարի մեջ է ասում, ասում է, որ 22 եւ ամեն բան անոր ոտքերին տակ հնազանդեցուց եւ զանիկա որպես եկեղեցին գլուխը դրավ բոլոր բաներու վրա, եկեղեցին անոր մարմինն է, անոր լրումն է, լրումը ամբողջությունը, լրումն է, որ կլեցնե ամենը, ամեն բանի մեջ, եկեղեցի մեջ, որ կլեցնե ամենը, ամենքին, ամեն բանի մեջ կլեցնե Հիսուս, տեսնում եք, էլ մենք կարիք ունենք ասեք, լեցրու մեզի, լեցրու մեզի, ինքը կլեցնե ամեն, ամեն բանի մեջ, ինչ կարիք մենք ունենք, Աստված գիտի, եւ կլեցնե մեզի, ու առատապես կան էս ամեն ինչ Աստված մեզ համար, Աստված մեզ համար։ Եղբայրներ, քույրեր, նայեք, մենք ոչ իման չենք զգում, կարիք է չունենք զգալու, որտեղ հավատքը զգալ չի, հավատքը զգալով չի լինում, հավատքը հոգիով է լինում, հոգիով ես կարողանում տեսնես, մտքով գիտությամբ ես տեսնում, հավատալու ես, ուրեմն Աստված մեզ այս զգալու բանը չտվեց, ապա հավատ տվեց, որի միջոցով կարողանում ենք հավատալ ու տեսնել ու ընդունել ես ամեն ինչը։ Հազարամյա թագավորության ժամանակ, չէ, հազարամյա թագավորության ժամանակ միլիոնավոր մարդիկ են լինելու ամբողջ երկրագունդի վրա։ Հիմա այս մարդկանց հետ մենք ոնց պետք է աշխատենք, ոնց պետք է հարաբերվենք, ոնց պետք է լինի, եթե մենք Քրիստոսի միտքը, Քրիստոսի կյանքը, զորությունը, հոգի լեցված չլինենք, ոնց կարող ենք առաջնորդել, ոնց կարող ենք անել, դա անհնարի մի բան կլինի, ուրեմն կարողություններ կա մեր մեջ, բայց այս մարմինը, որ մենք ունենք հիմա, արգել կա հանդիսանում շատ բաների մեզ, բայց եթե որ մենք նոր մարմին առնենք, նոր մարմին առնենք, ինչպես որ մեր Տերն էր, ամեն բան կփոխվի, ամեն բան կփոխվի, ամեն բան, ամեն բան կփոխվի։ Ասում է, որ տեսեք, երրորդ գլուխ 19 համարը, Եփեսացիս, Տասյոթը, որպեսզի Քրիստոս հավատքով ձեր սրտերի մեջ բնակվի և դուք սիրով արմատանակ ու հաստատվեք, որպեսզի կարողանաք հասկանալ բոլոր սուրբերի հետ, կարողանաք հասկանալ, ուրեմն բաներ կարող պետք է հասկանանք,
Եթե չհասկանանք, լավ չի, որպեսզի կարողանանք հասկանալ բոլոր սրբերի հետ մեկտեղ, թե ինչ է լայնություն ու երկայնություն, խորություն ու բարձրություն, այսինքն ճանաչել Քրիստոսի սերը, որ գիտությունից գերազանց է, որպեսզի լեցվեք Աստծո լրությունովը, որպեսզի լեցվեք Աստծո լրությունովը, այսինքն ամբողջանաք Աստծո մեջ եւ Աստված ձեր մեջ, ամբողջանաք Աստծո լրությունովը լեցվեք, ուրեմն Աստված ուզում է, որ այդ լեցունությունը հասկանաք բոլոր սուրբերի հետ մեկտեղ, Պողոսի, Պետրոսի, Դավիթի, Մովսեսի, բոլոր սուրբերի հետ մեկտեղ հասկանաք, ինչ է լայնությունը, երկայնությունը, այսինքն ճանաչել Քրիստոսի սերը, Քրիստոսի սերը միայն մեր անձի նկատմամբ չէ, ընդհանրապես Աստծո գործ, Աստծո սերը, որ արեց մեզ համար, Քրիստոսի սերը, դա հասկանալ լայնությունը, երկայնությունը, խորությունը, բարձրությունը, անսահման է, անսահման է, չի չափվի, հասկանալ բոլոր սուրբերի հետ, առաքյալն ասում է, 4:10 համարի մեջ է գրված, Եփեսացի թղթի մեջ, այսպես է ասում, ասում է, որ այն, որ իջավ նույն ինքն էր, որ բոլոր երկինքներին վեր ելավ, որպեսզի ամեն բան լեցնե։ Եկեղեցի մեջ, իր առաքյալների մեջ, պարգևներով, շնորհքներով, ամեն բան լեցնե։ Այն ինքն է, որ ելավ ու լեցրեց, Միկյան է գրում, ասում է, ես Աստծո հոգիով ու արյությամբ լեցված եմ։ Ինչի ես լեցված, որպեսզի Իսրայելին հանդիմանի իր մեղքի համար։ Ես Աստծո հոգիով ու արյությամբ լեցված եմ։ Մարդը հայտարարություն է անում։ Ես Աստծո հոգիով ու արյությամբ լեցված եմ։ Միկյա մարգարե, Միկյա մարգարե։ Կարևոր մի բան էր, շատ կարևոր մի բան էր։ Տեսեք, Գործկարագերոց 6-րդ գլուխ 8 համարի մեջ է գրված Սեփանոսի մասին, Սեփանոս, որ հավատքով ու զորությունով լեցված մարդ մներ, մեծ հրաշքներ ու նշաններ կներ ժողովրդի մեջ։ Սեփանոս, որ հավատքով ու զորությունով լեցված մարդ մներ, կարևոր մի բան էր։ Սեփանոսին մենք գիտենք ինչ արեցին, բայց Սեփանոսը հավատքով ու զորությամբ լեցված էր, այսինքն զորությունն ասածը հավատքի զորությամբ, գիտությամբ լեցված էր, զորավոր մարդ էր ինքը, զորավոր մեկն էր, լեցված էր այդ մարդը։ Հիմա մենք Սատանայի ուզածը ի՞նչ է, Սատանայի ուզածը, որ մենք չկարողանանք Աստծո այդ գործակից լինել, չկարողանանք հասկանալ, մեր եկեղեցի գալը, մեր կյանք, հոգեոր կյանքը տկարացնի, ուրեմն ի՞նչ պետք է անի, մեզ ցանկություններով պետք է լեցնի, ծրագրերով պետք է լեցնի, եւ նա մենք ինչքան ծրագիր ունենք մեր մեջ, ինչքան բաներ ունենք, որ ի վերջո աբսուրդ է դուրս գալի, խաբում ենք, եւ չենք հասնում դրան, հետո հասկանում ենք, որ Սատանան խաբեց ինձ։ Ու մեր ժամանակը անցավ, մեր ժամանակը անցավ, մեր ժամանակը անցավ, բայց ինչ որ Աստված տալիս է, հավիտենական է, ինչ որ Ադամ աշխարհը տվեց, ժամանակավոր է, ժամանակավոր է։ Մի հատ երկա չէ, այդ երկի մեջ աշխարհայինները երկում են, չէ, իմ հասակս տարիների փորձ ունի եւ ասում է, ափսոսում եմ չարածս բաների համար։ Որտե՞ս մարդ ինչքան ծրագիր ունի։ Մեռնելուց ասում, ափսոս, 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 Սոչի էին գնաց, ի՞նչ կարայանի չարեցի։ Ափսոս, Դուբայ էին, այ ոսկի ժամացույցը, ո՞նց էս չարը, ափսոս։ Մռմռում է, մեռնում է։ Չի ասում, արա ես գերում գնում ես։ Ափսոս ես լուսավոր աշխարհը թողնում եմ։ Ափսոս, որ ինձ չեն տեսնելու, ափսոս, ասում է, այս բանը չեմ արել, այն բանը չեմ արել, ափսոս, ես մի հատ թազա ավտո ջարա քշի, հա հին ավտո եմ քշի, մռմռում եմ արդ, ափսոս, չարածս բաների համար։ Հիմա ափսոս չարածս բաների համար, բայց հավատացյալը, հավատացյալը, մենք օրինակ ասում ենք, ափսոս, ես ասում եմ, ափսոս, որ փոքր տարիքից հավատքի չեկա, շատ ափսոս, 2 տարի բանակում, 2 տարի պատկերացրեք, ավետարանը մոտը սեղներ, 2 տարի ժամանակ ունեի կարդալու այնտեղ, ու ինձ խանգարող չկար, ես 2 տարի բառադի անցկացրեցի այնտեղ, 2 տարի հավատք չունեինք, հավատք չունեինք, կամ ինչի՞ պետք է տեն սեղներ, ես ասում եմ, ես քրիստոնյա եմ, ես իմ հորս ասում եմ, մենք քրիստոնյա ենք, դու ինձ տանես մկրտել ես, բայց ինչի՞,
Հիսուսի մասին ի՞նչ գիտեիր, որ ինձ տարարի հազդեցիք իրան կամ մկրտեցիք։ Դու չես ճանաչում, մի ազնվորության հետ մեզ ասում ես, վերել են որդիս մկրտեմ քո անունը։ Ախ այդ մարդու դու չես ճանաչում, խեք ինձ տար այդ ընդեղ։ Դու պիտի ճանաչես այդ մարդուն, այդ ազնվորությանը։ Այ բուդդիստը բուդդիստ ճանաչում է Բուդանով, իսլամը ճանաչում է, դու քրիստոնյա եք ասում, չես ճանաչում Հիսուսին, խեք դու եկեղեցի։ Ես ես վատ դադապարտելու իմաստով եմ ասում, որ ժողովուրդը մեր այդպես է, չի ճանաչում, բայց բաներ անում, որ չգիտի ինքը, չի ճանաչում, չենք իմանում։ Այդպես էր մեր վիճակը, մինչև Աստված եկավ մեր մեջ ու ճանաչեցինք Աստված, ու լեցվեցինք ու ուրախությունով լեցվեցինք, Հիսուս ասում է, ես իմ ուրախությունս կտամ ձեզի, ոչ թե ինչպես աշխարհը կտա, այնինչ որ ես կտամ, չի առնվի ձեզանից, ուրախությունով լեցվեցինք, հույսով լեցված ենք, հույսով լեցված ենք, ինչ է մեր հույսը, որ մեր Տերը գալիս է, մենք անտեր չենք, մեր Տերը գալիս է, հույսով լեցված ենք, ինչ է մեր ուրախությունը, թե մեռնեմ մի քիչ ցավ այդտեղ, բայց պիտի ապրեմ, որտեղ Հիսուս կյանքը եւ արմահություն ինձ համար, այդ բանով լեցված ես, չէ, տեսել է աշխարհի մեջ ի՞նչ հաղթահարելու բաներ ունենք մենք, որ հաղթահարել ենք, հաղթահարել ենք, եւ մարդիկ էթում են գերեզմանի վրա ու շվարում են, շվարում են, քահանային ասում են լավ աղոթ կարա, լավ աղոթում, բայց հույս չկա, հույսը կտրվեց, ու վախի մեջ են, դողի մեջ են, հույս էլ չունեն, լույս էլ չունեն, իրենց մեջ դադարկություն է, այդ դադարկությունը ի՞նչ անում, սատանան ասում աղբեր, կերեք խմեք, սաղսուտ բանա, աշխարհ մի օր մեռնել կա, պիտի մեռնես, վայելիր, դրա համար էլ ասում են, արա ասում են, այս ավտոն առել ես, պեյմենտ չես կարող տաս, ասում աշխարհ մեռնել կա, ախպրեսիք ու ակով չի, աշխարհ մեռնել կա ասում, այսինքն մի ասած մեռնելու եք մեկ, այս ամեն վայելքներն անեք, եւ այս ձևով լեցուն լիքը մարդիկ կան, մարդիկ կան, ասում որբ է մեծացել, բա Աստված ուր էր, եւ հլա Աստուն մեղադրում են, բայց մենք փառք Հիսուսին, Տեր եկավ ու մեր կյանքը դարձավ, մեզի օրհնեց, մեզի որբ ու անտեր չթողեց, եթե հայրդ ու մայրդ էլ քեզ ուրանան, ես քեզ պիտի չուրանամ, աշկից մի պես քեզ կպայեմ, ինչքան սիրեց մեզի, ինչքան սիրեց, եւ այդ սիրելով էլ եկավ ու մեր կյանքը դարձավ, կյանքը դարձավ, կյանքը դարձավ, ի՞նչ բան է նշանակում մարդը մարդը սպանել, քրիստոնյայի է սպանել, ու այդ քրիստոնյայի հայր ու մայրը, որոնք քրիստոնյա են, գնան բանտի մեջ, այդ մարդասպանին կանչեն ու ասեն, մենք քեզ ներում ենք, ով կարա տես բան անի, մենք քեզ սիրում ենք, մենք քեզ ներում ենք, եւ մարդը ապուշացել է, թե ինչ կրոնք, այս ինչ բայբլը սովորացրեց սրանց, որ ոչ թե եկել են ինձ հայտարեն, որ դուս եկար կսպանենք, այլ եկել ասում են, քեզ ներում ենք, այս է ավետարանը, այս է, այս է, սատանային հակառակվել, սատանային հակառակվել, ատելությամբ չի լսված, ապա սիրով է լսված, որովհետև նրա որ սպանել է, իր մարմինն է սպանել, բայց իր հոգին չի կարա սպանի, նա հավիտենական կյանք ունի, այդ զավակ իրենցից բաժանվեց ժամանակավոր, հավիտենական կյանք ունի էդի, բայց այն մեռնողը դժող սպանող դժող կա գնում, եթե Աստված չգտնի, այսա ի՞նչ մեծ տարբերություն է մեր մեջ, ի՞նչ մեծ տարբերություն է մեր մեջ, ուրեմն տեսեք, Պողոս Արաքյալը Հռոմեացիս 15-րդ գլուխն է, 14-ից 24 համարն եմ կարդում, տեսեք ինչ է ասում, ինչ է սովորեցնում մեզ, ասում է, ես ինքս ալ հաստատ համոզված եմ ձեզի համար, իմ եղբայրներս, որ դուք լեցված եք բարությունով և գիտությունով և կրնակ մեկս մեկ խրատել, սակայն 24-ն եմ կարդում, 22-ից, անոր համար ալ շատ անգամ ալքիլվեցա ձեզ գալը, բայց հիմա այս կողմերն ալ ինձի տեղ չկա, ու շատ տարիները ի վեր խիստ կփապակեմ ձեզի գալ, եւ դեպի Իսպանիա երթամ կուսամ անցնելու ատենս ձեզ տեսնել ու ձեզ մեջ ճամփվել հոն երթալու, եթե առաջ քիչմը ձեզմով լեցվեմ, ոչ միայն ինքը ասում ձեզ գլեցնեմ, ապա ձեզմով էլ լեցվեմ, տեսնում եք, ուրեմն Քրիստոս եկեղեցի
խորհուրդը մեզ մասը չի հասկանում, որ մենք ոչ չես կարա դու առանձին ապրես։ Դու իրավունք չունես առանձին ապրելու, դու կարիք ունես ես եկեղեցի, եկեղեցի կողքի տանտամը կարիք ունի, մենք ոչ միայն Քրիստոսով լեցված ենք, ապա իրար լեցնելու, իրար կյանք տալու համար էլ պետք է լինենք, որտեղ այս մարմնի անդամները ոչ միայն գլխի հետ են կապված, ապա իրար են կապված այս մարմնի անդամները, մենք իրար կյանք տալու, չես խրատելու, իրար կյանք տալու, օգնելու, որտև դու լեցված ես զրանով, կողքինիդ պետք է լեցնես, պետք է փոխանցես այդ կյանքը, այդ կյանքը քո համար չի միայն, ուրիշների համար էլ է, կյանք պետք է դնես, ինչպես Հիսուս կյանքը դրեց, ինչպես Պողոս ասում է, կյանքս դրեցի եկեղեցի համար, բայց եթե մենք չգանք եկեղեցի մեջ, մեկ մարմին, մեկ հոգի, մեկ շունչ, հասկանալու Աստծո ծրագիրը, պաշտամունքի մասնակը, եթե մենք առանձին մի կյանք ապրենք, մենք սելֆիշ մարդ ենք լինելու, Սելֆիշ, մեր անձի շուրջը պտտվող, մեր համար պտտվող, մեր համար աղոթող, մեր համար ծրագրեր ստեղծող, մեր համար Աստված եկեղեցի ինչ իմաստ ունի, ինչ իմաստ ունի, տեսեք ինչ է ասում, առաջին Թեսաղոնիկեցին, երրորդ գլուխ 9:13 համարի մեջ է գրված, Պողոս առաքյալը Թեսաղոնիկեցիների նագրում, և այսպես է ասում, ասում է, քանզի ինչ գողություն կրնանք մատուցանել Աստծո ձեզ համար, և այն ամեն ուրախությանը համար, որ կուրախանանք ձեզ համար մեր Աստծո առջև, և գիշերու ցերեք խիստ շատ աղաչանք կնենք ձեր երեսը տեսնելու ու ձեր հավատքին պակասությունը լեցնելու համար, թող Աստված ինքը մեր Հայրը ու մեր Տեր Հիսուս Քրիստոս ուղե ձեզ գալու մեր ճամփան, Տերը ձեզ աճեցնե ու ավելացնե ձեր սերը իրարու վրա և ամենու վրա, ինչպես մենք էլ ձեր վրա ունենք, հաստատելով մեր սրտերը անարած սրբությամբ, Աստծո և մեր Հոր առջև, մեր Տեր Հիսուս Քրիստոսի և իր բոլոր սուրբերի հետ գալու ատենը, տեսնում եք ինչ օրդյան խոսքեր է ասում, ինչքան կապված ենք մենք իրար, ինչքան պետք է կապվենք, և գանք, ձեզ լեցնենք, իրարու լեցրեք, որպեսզի Աստված ուրախանա, Աստված տեսնի, որ այս շնորհքը գործում է, Աստված մեր մեջ ներկա է, մեր կյանքն է, մեր ուրախությունն է, և մենք նրա, և մենք նրա, և մենք նրա, Փիլիպեցի 4 գլուխն է, 16 և 20 համարն է, Փիլիպեցի թղթի, ասում է, որ մեկ երկու անգամ ինձ պետ եղածը Թեսաղոնիկե գրկեցիք, ոչ թե ես տուրք կպնտրեմ, հապապտուղ կպնտրեմ, որ ձեր հաշվի վրա ավելնա, բայց ես ամեն բան առած եմ և առատորեն ունեմ, լեցված եմ Եպաֆրոդիտուսը ձերքով ձեր խրկազները, ընդունելի, որ անուշ հոտ մնե, ընդունելի պատարակ Աստծո հաճելի, և իմ Աստվածս ձեր ամեն պիտույքը պիտի լեցնե իր ճոխության չափովը փառքով Քրիստոս Հիսուսի ձերքով, տեսնում եք, Աստված մեզ ամեն բան ճոխությամ, առատությամ, իր փառքով կտա, և տալիս է, և տալիս է, փառք Աստծո, փառք Աստծո, փառք Տիրոջը, Աստված մեզ օրհնում է, Աստված մեզ սիրում է, Աստված ամեն մեր պակասությունը լեցնում է, երբ ա եղել, երբ որ լացել ենք, ու իր ձեռքերով մեր արցունքները չի սրբել, երբ ա եղել, որ ուզեցել ենք այդ ջերմությունը, այդ քնքշությունը, մեզ իր գիրկը չի առել Հիսուս, երբ ա եղել, որ խնդրել ենք ու մեզ չի տրվել, երբ ա եղել, թակել ենք ու չի բացվել, երբ ա եղել, որ փնտրել ենք ու չենք գտել, ես ձեզ հետ եմ, չէ ասեց, ես ձեր մեջ եմ, մենք կապված ենք Հիսուսի հետ, մենք նրա մարմնի անդամն ենք, Հիսուս իր մարմնի անդամը հոգ է տանում, լվանալով, մաքրելով, տաքացնելով, հոգ է տանում, այնպես մենք մեր մարմնի, մեր ձեռքը, մեր ոտքը, մեր աչքերը, ամեն բան հոգ է տանում Հիսուս, հոգատար է իր մարմնի, բայց մարմնի անդամն էլ պետք է հոգատար լինի գլուխին, պետք է հավատարիմ լինի գլուխին, հաստատ մնա իր տեղը, անշարժ մնա, աճի, արմատ կապի, երկարի իր արմատները, ու պտուղ տա, ու պտուղ տա, ու պտուղ տա, եղբայրներ, քույրեր, ովքեր, որ դուք իմացել եք, լսել եք, ճանաչել եք, քարոզել ենք, կամ սովորացրել են, որ օրդնությունը այս բանը, այն բանը անելու մեջ է, սխալվել են, օրդնությունը Քրիստոսի մեջ է, Հիսուսի մեջ ամեն բան, Հիսուսից դուրս բան չկա, գործ չկա, Հիսուսի մեջ է,
Եվ մեր լավագույն տեղը այնտեղ հանգչելն է, վերջանալն է, սպառվելն է, որպեսզի լեցվեն Քրիստոսով։ Հիսուս լինի մեր լեցունությունը, մեր ուրախությունը, մեր ուրախությունը։ Այսօր առավոտը այդպես սուրճ են խմում կնոջս հետ, տենց մի քիչ հիվանդա ոտնացան բան, ասեց ինձ համար կաղոթես, ասի կաղոթեմ, որ երկնքում հարևանս լնես, էլի, որ սես պրոբլեմ մալում վազեմ կամ հասնեմ, խնդում ասեմ, տենց բան կլնի, ասեմ, որ շատ խնդրեն, կարող ալիրի չեմ անում, չգիտեմ, իմացար։ Հիմա մեկը լսիք ասի գիժ են սրանք, երկնքում, հարևանս, փնան։ Ինչ երկնք, ինչ բան։ Այո, այո, երբեմն պետք է մտածեն երկնքի մասին, պետք է մտածեն հետո, հետո, ինչ պիտի լինենք, ինչ պիտի լինի։ Պողոս ասում է, այնպիսի բաներ լսեցի, այնպիսի բաներ լսեցի, հելը լսեց, բա որ տեսած լիներ, ինչ լավ կլներ։ Այնպիսի բաներ լսեցի, մարդու սրտի մեջ չի ինգե։ Ու մարդ չի կարող երևակայել այդ բաները, պատկերացնում եք։ Ինչ, եթե երկրի վրա երբեմն տեղեր կա, չէ, ջրվեժներ կա, բաներ կա, շատ գեղեցիկ վայր կա, կենդանիներ կան, թռչուններ կան, ով գիտի այնտեղ Աստված ինչ կատարել, ու վախը կա, սատանան կա, մարդը կա, որի վախի մեջ ես, որ չես կարող այդ ամեն վայելքները վայելես, բա այնտեղ, որ սատանա չկա, վախ չկա, մահ չկա, եւ այդ ամեն ինչ Աստված ստեղծել է իր որդիների համար։ Ինչ վայրեր կա, ինչ տեղեր կան, ինչ սքանչելի, ավտոբուս չենք նստել այդան լավ լին։ Այդան տեսնենք լավ լին ինչ կա, չէ, կամ գնանք մի հատ էսի, ինչերը պատրաստել Աստված, ու մարդու ձեռքի գործ չի, Աստված ինքն արի, ամեն բան կատարյալ, եւ ինչ ա սպասում մեզ, ինչ օրեր, ինչ երջանկություն, ինչ ուրախություն, ինչ ուրախություն։ Եվ Աստված ասում է, ով ոչինչ բանով ուրախացող մարդիկ, չէ, ոչինչ բան է, չէ, ոչինչ բանով ուրախացել ենք, մի հատ լավ մեբել են առնում, չէ, բերում են, թորնիկներն ասում են, չնստեք, չկեղտոտեք, այ թորնիկ գերին ա նստում, ախպեր, եթե առել եք, նստեք, եթե չէ, բերում են վրա ցելաֆոն են քաշում, որ կանֆետ, մանֆետ, լակա, մակա չլի, ոնց որ այդ մեբելը պիտի մնա տենց հավիտյան, ասում է, գործածությամ մաշվում ա, մի հատ քերի ունեի, մի հատ փտած 06 ուներ, նստելուց ասում էր, ո՞տեղ դուսը սենց արա։ Իմ արև, ներվերս քայքայում էր, ինքն էլ մեռավ, ավտոն էլ, փտավ գրած։ Արա, ո՞ չի, ո՞տեղ հանի դուսը սենց արա, ինչա տակը չկեղտոտվի։ Հիմա հիշում եմ, չէ, մարդկանց մենթալիտին։ Ու ոչինչ բանը ուրախացում մարդիկ, լավ տուն ունենք, լավ տուն ենք, սարքենք, մի հատ երկրաշարժ ռայգնում, հոմլես ենք դառնում։ Ինչ ուրա, առողջությունը լավ է, լավ է, բայց այդ հալով ապականվում ես, մարդը փոխվում է, ամեն բան գործածության մաշվում է, ով ոչինչ բանը ուրախացող մարդիկ, դուք իմ նոր ստեղծագործությունով ուրախացեք, ինչքան ժամանակ, ինչքան ժամանակ, հավիտյանս հավիտենից, այսա, դուք իմ նոր ստեղծագործությունով ուրախացեք, հավիտյանս հավիտենից, հավիտյանս հավիտենից ուրախ լինել, տես բան կլինի, տես բան կլինի, հավիտյանս հավիտենից ուրախ լինել, ուրախ լինել, ուրախ լինել, բանը, ջրի բիլը բացում եմ, տեսեմ 380 ուրախանում եմ, արա ինչ լավ է, քիչ այք է, այմ ու սամից 600 գալի, էլի տխրում եմ, քիչ է ուրախություն, ինչ ուրախություն այսի, սատանը կթողնի դուք ստեղ ուրախանաք, կթողնի որ ուրախանաք, էթում ես ուրախանում ես, հարսանի կես էթում ուրախանում ես, ուտում խում ես, առոտ են մեզ գլխացավ ունես, ճնշուտ բարձացրա, էդ մեզ բրիշկի ասմա, մի կեր ես, մի արա, մի խմի ես, շաքար ունես, էն ես, էն ես, ասմա դե մերրեմ էլի, դե մերրենք էլի, երխենք ապրում, ոչ ուտենք, ոչ ես, բա էտա, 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 ես ձերով տալիս են սատանան քեզի, ես ձերից ես վերցնում ա, վերցնում ես ձերքդ ուրախանում ես, պիտի բերան տանես, չես հասցնում, հոպ ես ձերովը տանում ա, Եվ ոչինչ բանով ուրախանում են մարդիկ, ոչինչ բանով ուրախանում են, իմացար, բայց փուչ է այս, ամեն ինչը փուչ է, ամեն ինչը փուչ է, հավիտենական, եւ Աստված այդ իմաստությունն ու գիտությունը Քրիստոսի ձեռքով մեր մեջ բերեց, մեզ Աստվածության կանչեց, մեզ Աստվածության կանչեց, այլևս ապստամբություն Աստծո դիմաց, այլևս մեղ, մաղ, գերեզման չկա, գոյություն չունի, որտեղ Աստված չի մեռնում, եթե Աստված չի մեռնում,
Աստծո որդիները չեն մեռնի, որտեղ Աստված չի ստեղծված, որպեսզի մեռնի, Աստված չի ծնվում, որպեսզի մեռնի, եւ Աստված մեզ իր կյանքը տվեց, որ ոչ ունի սկիզբ, ոչ վերջ, եւ մենք արժանացանք այն կյանքին, որը ապականություն չունի, որը ոչ երեկ, ոչ այսօր, ոչ սկիզբ ունի, ոչ վաղշան, կմնա հավիտյանս հավիտենից, ու մենք դրան արժանացանք, բայց այսօր ամբողջ կյանքի մեջ, նույնիսկ դիեզերքի մեջ սկիզբ ու վերջ կա, ամեն ինչի վաղճանը կա, բայց այն ինչ որ Քրիստոս մեր մեջ բերեց, հավիտյան կմնա, որտեղ ինքը հավիտենական է, ինչ լավա, չէ, ինչ լավա, չէ, ինչ ինշորանիշ գարանտի ա մեր մեջ, հավիտյանս հավիտենից, Աստված թողորտից ես եղբայրներ քույրեր, Քրիստոս լինի մեր լեցունությունը, մեր ուրախությունը, մեր իմաստությունը, այս աշխարհի նեղությունները բան մը չեն գալիք փարքիքով, որ մեզ պետք է տրվի։ Ամեն բան պետք է անցնի, որպես թե երազի պես, ու մի օր պետք է մեր աչքերը բացենք ու տեսնենք, որ իրականությունը մեր Աստվածն է ու նրա ներկայությունը։ Ետ դառնալ չեն կարող, չենք էլ դառնա, ու մեր առջևը պայծառ ապագա կա։ Թող Տերը մեզ օրհնի այդ գեղեցիկ, այդ սքանչելի օրվան բոլորս արժանանանք։ Եվ նաև նրանք էլ, որ մեզի շատ հարազատ են մեզ սրտին, բայց հավատ չունեն, Աստված օրհնի, օգնի մեզ գործածի, որ դրանց էլ այս ճշմարտությունները փոխանցենք իր անվան ու փառքի համար, ամեն։